Որպես ակցիա է իրականացրել այս վայրում, իրազեկելով և տեղյակ պահելով մեր հայրենակիցներին, որ փառատոնի շրջանակներում այն մարդիկ, որոնք որ գալիս են այստեղ և մասնակցում, շատ կարևոր է, որ նաև իրենց մասնակցությունը նաև հայրենիքին վերաբերելի թեմաների շուրջ։ Մենք տեսնում ենք, որ նաև այս ակցիայի Դինարբուկի շրջանակներում երեք տեղեկացանք, որ նաև սպանության դեպք է տեղի ունեցել, երբ գինովցած սպանել են, այստեղ սպանություն է տեղի ունեցել իմ տեղեկություններով։ Այսինքն Հայաստանի Հանրապետությունում առաջնայնությունը, առաջնահերթությունը ոչ թե պետք է լինի տարբեր փառատոններին, Դինարբուկներին մասնակցելը, այլ հակառակը, պետք է առաջին հերթին մտածենք մեր հայրենիքի մասին, մեր պետության մասին, մեր պետականության մասին, եթե չլինի այս առաջնակիցը, այս սրճարաններում որևէ մեկը չեն կարող նստել, վայելել մեր սուրճը, մեր առօրյան։ Դրա համար շատ կարևոր է, սիրելի հայրենակիցներ, որպեսզի դուք ակտիվ մասնակցեք, ձեր բողոքի ձայնը բարձրացնեք, տեղի ունեցող հակապետական, հակասահմանադրական, ապարտկային գործընթացներին։